Abi de sargılı korsan kendiler. Այսօր նոր ձևավորված կառավարության առաջին նիստն է եւ կառավարությունը ըստ էության ձևավորված է չի նշանակված միայն արտաքին գործերի նախարարը ես ուզում եմ եւս մեկ անգամ մեզ բոլորիս հաջողություն մաղթել մեր երկրի կառավարման գործում առաջկայում մենք պիտի զբաղվենք կառավարության ծրագրի եւ ծրագրի իրականացման միջոցառումների գործողությունների ցանկը հաստատելու գործով մեր ծրագիրը բնականաբար պիտի հենված լինի քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրի միջև 2050 թվականը Հայաստանի վերափոխման ռազմավարության վրա, ինչպես նաև նախընտրական քարոզարշավի ընթացքում ժողովրդի հետ երկխոսության ընթացքում ձևավորված նախընտրական խոստումների վրա։ Ես ուզում եմ այս սեգմենտի վրա մեր ուշադրությունը առանձնահատուկ հրավիրել, որովհետև նախընտրական քարոզարշավը սովորաբար և առավել ևս այս նախընտրական քարոզարշավը կենթանի գործընթաց է եւ այս նախընտրական կարոզարշավի ամենակարևոր առանձնահատկությունը կարծում եմ այն է, որ իսկապես կենթանի երկխոսություն ստացվեց Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ եւ մենք կառավարության ծրագիրը կազմելիս պետք է ոչ միայն ուսումնասիրենք կամ հենվենք այն գրավոր փաստաթղթերի վրա, որոնք ընդունվել են միջև նախընտրական քարոզարշավը, ես նկատի ունեմ նախընտրական ծրագիրը, այլև նաև այն խոստումների վրա կամ այն ըմբռնման վրա, որ ձևավորվել է քաղաքացիների հետ կենթանի շփման ընթացքում եւ կենթանի շփման արդյունքում։ Այս առումով մեզ կարևոր աշխատանք է սպասվում, իհարկե առաջիկայում պիտի կենտրոնանանք այդ խնդրի լուծման վրա, և ֆորմալ և ոչ ֆորմալ պայմաններում պիտի մի քանի քննարկումներ ունենանք, որպեսզի մինչև ամսի 23-ը, մինչև օգոստոսի 23-ը ժամանակ ունենք այն ներկայացնելու ազգային ժողով և առաջկայում սա մեզ համար պիտի լինի առաջնահերթություն։